Ողջունում եմ բոլորին, ովքեր միացել են Շանթին եւ անհամբեր սպասում էին, թե երբ է սկսելու տաքսի բաթլը։ Այսօր նույնպես վարելու են հայտնի անձնավորություններ. Անահիտ Կիրակոսյան, 4 երեխայի մայրիկ, այս 5 եղավ, իհարկե, 4։ Եվ մեր մյուս վարորդը Գևորգն է Չուլյանը։ Այ Գևորգ ջան, ո՞նց անենք, որ Գևորգ Չուլյանին միանգամից տեղը բերեն, հələ։ Ա նկարն ես դրել։ Դե արի միայն էլ անենք։ Գևորգ Չուլյանը։ Ստեղ ես դրել նկարը։ Ես վերջին անգամ տեսել եմ սերիալում։ Այո։ Հիմա էլ են սերիալում տեսնում։ Հիմա չեն տեսնում։ Հիմա չեն տեսնում, որովհետև հիմա սերիալում չի նկարանում Գևորգը։ Աղին ժամանակ։ Ինչու Գևորգ։ Բարև մայրիկ, 4 երեխա, դու երբ ես հասցնում, ախր ես զարմանում եմ։ Ինչն ես մի կողմ դնում, որ հասցնում ես 4 երեխա ունենալ, մեծացնել ու հլը պլյուս նկարահանվել, չգիտեմ ընդ տան գործերով, այդ ո՞նց ես դու հասցնում։ Դե մեկին ամուսնացրինք։ Այդ իրանք կնկարանվեն, դու չես նկարանվի։ Դե տենց հստացում է։ Ստալասի, ավելի կոպիտ պետք ասեմ։ Այդ ով ասես կնկարանվի, Գևորգը չի նկարանվի։ Լավներ ես մեկը։ Այդ մեկը ավելի լավներ։ Ինչն է պատճառը, Գև։ Չեմ կարող ասեմ, չի գիտեմ, երևի կորոնավիրուսը, հետո ինչ որ մի հատ պիրիոդ երկրից դուրս գալու շուշուտ հյուրախաղերի։ Քանի տարեկանում աղջիկը ամուսնացավ։ 19-ն է, հեսա 20-ն է Լերանը։ Բարազեիք չեմ ասում։ Շատ, որովհետև չենք ասում, չգիտեինք ինչ ոնց ուր, տենց որոշեցինք, որ ճիշտը։ Հիմա կոնկրետ հիմնականում զբաղվում եմ այդ միջոցառումների կազմակերպում, հարսանիքներ եւ այլ ամբողջ կարելի դիմել քեզ։ Այո, կարելի դիմել։ Խնդրեմ։ Եվ երկրորդը նաեւ դասավանդում եմ։ Так, որտե՞ղ։ Ստուդիա կա Թատերական, որը կոչվում է Մանկապատում Մանկական կինոդպրոց ստուդիա։ Պատկերացնու՞մ ես Զոկան ջան արդը։ Այդ կինոդպրոցը նաեւ կունենա իր ուրիշ մասնագետները, օպերատորներ, ռեժիսորներ, հաղորդավարներ, ոչ միայն դերասանները տեղից դուրս գրեն գրիմյորներ։ Ինչով ես դու բացի երեխա մեծացնելուց եւ տան գործերից զբաղվում ու հասցնում զբաղվել։ Եվ նկարահանումների եմ լինում, եւ միջոցառումների եմ վարում։ Դե թատրոն, ճիշտ է, այս մի թատրոնը փակվեց, հիմա ուրիշ թատրոն ենք դարձել։ Մեր թատրոնը փակեցին, հա, հիմա տենց Պարոնյա թատրոնի դերասանուհի եմ, դեռ նոր դերեր չկան, բայց հուսամ կլինեն։ Բա որ թատրոնը փակվեց, որ դես նոր դերեր լինեն թատրոնում։ Արդեն նոր թատրոնում եմ, Պարոնյան թատրոնում եմ հիմա։ Ահա, վերափոխեցի։ Ձեզ ոնց որ միացրեցին, որտեղ մեր մոտ Հայաստանում համայնքներ են միացնում։ Այո, թատրոնը համակետակ ընկավ։ Դե միացրեցին, բայց ոչ ամբողջ տրուպային, այսինքն ծրվեց տրուպան, կեսը համազգային, մեկը խամաճիկ, մեկը տեխնիկային, մի 7 հոգե Պարոնյան։ Դժգոհոտ է դեմքը դե տարումը։ Բա ո՞նց, բա որ մի հատ ընտանիքը քանդվում է, ու տարբեր անդամներին տարբեր տեղի, տարբեր երկրներին ուղարկման հստանալը դա չան է։ Այս ժամանակ սկսում ես նյարդը։ Նախ այլ մեր ներկայացումը չենք կարողալ, որովհետև տրուպան չկա։ Մենք ունենք մասնագետներ, որոնք կարմիր գրքում են արդեն։ Այսինքն դու գիտես, որ Լուսավիկ, Սվետավիկ հերոստատեսությունում ու ֆիլմերում մեր մոտ դիֆիցիտ է։ Հիմա այս լույսը որ դրածա, երբ որ կգալիս է, ո՞նց ասես դնում է, ասենք ոչ հասկանում է այս ինչը։ Մասնագետ չկա։ Չկա, հասկանում ես, մարդը մասնագիտական է հարցի մոտենում, իսկ դու դրել ես ճպստում ես լույսը ուղակի։ Իսկ ոչմա ճպծած։ Այդ ինչա, ծիծաղում ենա ու վերջում է ծիծաղում, ոչ ծիծաղի։ Այդ ծիծաղում այդ։ Սովորական վիճակն է։ Կանգ եք առել երեխաների ոնց որ հարցում, թե բուկվալն անցած ամիս խոսում էինք այդ մասին եւ վերջնականապես որոշեցինք, որ այո, կանգ ենք առել։ Ինձ թվաց այդ հարցը պետքա արդեն փակվեր, երբ որ բուջուրը ծնվեց, այն որ վերջիննա ամուսնուն, վերջիննա պարուկամ։ Գալիս եք ոնց որ ու բարիշում եք այդ հարցը։ Բայց ասում հալա։ Դեռ մի տարի քննարկում էինք, ուզում էինք եւս մեկին, հետո ծննդնայցինք իրար, վերջին այդ մհերիկի արդեն այդ ճիչը լսեցինք ու ասինք չէ։ Մհերիկի ճիչը ամեն ինչ ասեց։ Անջան, բայց ես քեզ մի բան ասեմ, եւս մեկ անգամ կարելի է այդ հարցի շուրջ քննարկել ամուսնուց հետ, ինչու։ Ինչու։ Սենց երիտասարդ մայրիկ, ամուսինը հրաշալի ընտանիք, երեխեքը մեծին մանավանդ պսակել եք, տեղը բացվել է ոնց։ Հենա մեծին պսակել ենք, արդեն իրանց հերթնամ։ 99 թվականից ունեմ վարորդական իրավունք, նո մի քիչ էլ դրանից առաջ մի 5 տարի առանց վարորդական իրավունքի, տենց դե այն ժամանակ կար, տենց բաներ լինում էր, էլի։ Ինչ ասես կար։ Ինչ ասես լինում էր, էլի։ Այն ժամանակներ որ չլիներ, շատերը չէին լինի, բայց դե կան։ Չէ՞ Գևորգ ջան։ Ապաների դաշտում ոնց է վիճակը ու խախտումների։ Այս վերջերս օրինակ շատ գալիս է ինչ որ գծին կպնել, բան, առաջ գծին ես կպնում։ Ինչ որ ասենք ինչ խախտում է գծին կպնելու։ Տեսեք, որ մի փոքր ինչ որ ակտ այդ հոց գծին է կպնում։ Նախ կինում դրա պատճառով չէ։ Բայց նախ կինում դրա պատճառով չէր գալիս։ Մեկ էլ հիմա գալիս է։ Ֆիքսենք, որ նախկինում գծին կպնել չէր գալի դուքան, իսկ հիմա գծին կպնում ես։ Հիմա ոնց որ շատ բծախնդիր են դարձել, ոնց ասեմ, նկատել եք։ Հիմա ընդհանրապես կպնելը նախընտրելի չի։ Ինչ մեքենա ես վարում։
Հիմա Mitsubishi դա կոչվում է Chariot։ Ուզում ասեմ, դրանից հետո արտադրվել է այլ այդ մեքենան, թե՞ չէ։ Ոնց որ մի քանի տարի։ Mitsubishi-ները ոնց են։ Մի քանի տարի։ Արտադրել են, նայել են Chariot, այսի Chariot։ Այսի չէ, չէ, պետք չէ։ Իսկ ինչ գույն։ Կոչվում է Champagne։ Champagne։ Տենց է կոչվում, չգիտեմ, այդ ոնց է։ Champagne գույնը ո՞րն է, եւ հələ մի աստուքի դիտի։ Champagne Metallic։ Metallic Champagne, տենց չէ բանը։ Ասես նոր դու հասկացար ո՞րն է։ Չեմ գիտեմ Champagne-ի շիշ, Champagne-ի շիշ չէ։ Չէ։ Ինչքան ենք այսօր փող աշխատում։ Տակ ավարի մի հատ ասա, ինչքան ենք աշխատում։ Անկեղճիկ, մի 10000։ Է, դա չի գավ, ցավը տանեմ։ 10000 է դա, անցած զերս թողես շարունակենք։ 10000-ը բռնելա չեմ կարող։ Այս զերոհան պետք է ասեմ, չեմ կարող, սանով եմ ասում։ Ինչ ուրախ է ձեր հաղորդումը։ Քարտով վճարեմ, բանից, բայց Քարտովն է մարկա TikTok-ով էր ուզում վճարել։ Բայց չէ, բայց ո՞նց ենք ստանալու։ TikTok-ով ո՞նց ես դու վճարում։ Ես չեմ հասկանում ո՞նց ես ասում դրա մեջ։ Ես չեմ հաս Եվ որ ասում է վարկով կա տուն առած ու TikTok-ով կա տուն առած։ Դու TikTok-ում կաս։ Սկսում ենք մեր այսօրվա բաթլը Անահիտի եւ Գևորգի միջև։ Լավագույն ուղևորն ես դու համարվել ըստ Գորի, թե ավճարեն ես չի որ շատ էր քո։ Մյուսները ասենք թվեր էին տալիս, էլ 20000, էլ 50000, էլ 100000, բայց ինչ ասես Գորը, շատ կարևոր բան ասես Տիգ ջան։ Ասես Տիգրանը իր գրպանի վերջին գումարը, ասենք Աղբեր աղբորը հիմա տես բան չի անում, հասկանում ես, իսկ դու անծանոթ Գորին, անծանոթ տաքսիի մեջ վերցեցիր եւ վերջին գումարը տվեցիր Գորին։ Այ ինչ անենք, որ մեր երկինն է տենց լինի, որ հենց որ պետք լինի մեզ հասնեն, մենք էլ ոնց որ հասնող լինենք մյուսներին։ Ինչ ա պետք դրա համար, Տիկ ջան։ Չեմ կարող ասեմ ինչ ա պետք։ Այ կոպես տղեկը, ինչ կանեի։ Ինչպես տղեկ եմ պետք էլ հիշա։ Դե՞տ եմ ասում։ Որտեղից վերցնենք։ Որտեղից հասնենք։ Չեմ կարող։ Որտեղ կոպես տղեկը կամ գնում են։ Կամ ձեն չեն հանում։ Չէ, դժվար է, այս տղեկը չեն եթում ա։ Չեն եթում, Տիգրանի հիշեցնեմ, Վարսավիր է։ Ես խնդրում եմ ձեզ գալուց Տիգրանի մոտ, ինչքան որ Տիգրանը ասում ա գումարը, մի բան էլ ավեր թողեք էլի, թողում են, չէ՞ Տիկ։ Բայց այն քիչ չէ էլի, 200-300 չէ, նորմալ թողեք, այս մարդը մի բան հասկանա։ Իսկ հիմա անցնենք մեր այսօրվա վարորդներին։ Ես գիտեմ, որ դու հին բարեգործներից ես, ծանր ամիսներին Դու շատ ակտիվ էիր այդ առումով եւ ամեն ինչ անում էիր, որպեսզի 1000 դրամ, թեկուս 200 դրամ, թեկուս 500 դրամ հավաքելով տեղ հասնի որպես բարեգործություն, որպես օգնություն։ Քանյակով 11460 միայն արցախցու կարողացան օգնել, ել չեմ ասում անհատական քանի ընտանիքի եւ քանի բալիկի նաեւ ամանոր ապահովեցինք։ Ես էլի ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ հետևորդներին, որտեղ իրանք շատ հավատարիմ են ու շարունակում են լինել իմ նախաձեռնությունների կողքին։ Դու ունես 2 բալիկ, 2 երեխա ունես, տղա աղջիկ։ 2 տղա։ 2 տղա։ Բա եղավ Գևջան։ Ասում ա բա չեղավ։ Չէ, եղավ իհարկե էլի, բայց բա քուրիկը ուր մնաց, ապերիկների քուրիկը ուր մնաց։ Ես համամիտ եմ, այդ խոսակցությունը շատ հաճախ է մեր տանը լինում։ Եվ ինչին է գալի։ Եվ ոնց որ խոսակցության վերջում։ Ոնց որ ինչ որ անընդհատ ուրիշ ծրագրեր խանգարում են։ Անջան, մենք ուժեղ ենք անհատներով, այդ է մեր խնդիրը։ Մենք թիմային չենք աշխատում իրար հետ։ Ցավոք, այո։ Շտանգայի մեջ ենք լավ, շախմատի մեջ ենք լավ, հենց ֆուտբոլում պիտի պաստանք, ուզում ենք մենք գոլը խփենք։ Հասկացար։ Ասմա ինչի՞ տամ իրանին կխփի, ես խփեմ գոլ, այ ցավը տանեմ, դու պաստուր փայլուն, թող մենք խփենք։ Մեր կարկախոսը պետքա լինի պասերով։ Ծնվեց երեխա, մի միլիոն գրպան են դնում երեխայի հետևի գրպանը։ Բա այն մեր երեխեքը որ ծնվեցին այն ժամանակ փաստորեն դու հասկանում ես, այն ժամանակ երեխայա որ ծնվում էր, բա այդ երեխեքի փողերը ուր մնացին։ Այն նախկինում ծնված երեխա չի։ Հա։ Հիմա տանում ենք շունիկին բուժման, հա։ Արդեն գնում ենք կլինիկայից վերցրեցինք։ Իսկ ինչ ասացին, լուրջ բանա թե ասացին պիտի կաթիլներ նշանակեցին, պիտի կաթեցնենք, դրանից հետո պիտի գնանք վիրահատվելու։ Տղերք ինչով եք զբաղվում, քանի տարեկան եք։ Ես 16 տարեկանում զբաղվում եմ սպորտով, դասերովս։ Ինչ սպորտ։ Բոքսով։ Բոքս։ Հա։ Որ մեն լուրջ բոքս։ Այո։ Մոլոդեց։ Մեկը բոքսով է զբաղվում։ Երկու ախպերներ եք։ Այո։ Դու ինչով ես զբաղվում, բա։ Դե ես 14 տարեկան եմ, 9-րդ դասան եմ, հիմա կենտրոնանում եմ ավելի ճիշտ քնությունների վրա եմ ավելի շատ կենտրոնանում, որ լավ հանձնեմ, իսկ պարապմունքի եմ գնում, տենց սպորտով եմ զբաղվում, տրինաժոր, խառը, պես պարապմում։ Շատ լավ է։ Պատվերս ուրեմն 600 դրամ էր, բայց ես ստացա 1000 դրամ։ Ուրա։ Առաջին 1000 դրամը Անահիտը Կիրակոսյան
աշխատեց շատ արագ։ Սովորելու առումը ոնց են եւ լավ են սովորում։ Տղերք, իսկ ռաֆնելը հարցնում ինձ էլ է հետաքրքիր։ Սովորելու առումը ոնց է, լավ եք սովորում։ Ձգտում ենք ավելի լավ սովորել։ Լավ ենք սովորում։ Այսինքն ձգտում ենք լավ սովորել։ Ես ա նույն ձևի։ Հա։ Իսկ տենց համակարգչով շատ տարված եք, այդ համակարգչային խաղեր, չէք քիչ համակարգչի։ Իսկ սոցիալական կայքերից օգտվելու բաները, ժամերը շատ են, դա դիշեր։ Չէ, քիչ էլ մի ժամ, հետո 10-ն են կենտրոնանում։ Ահա, սուպեր տղեր։ Եվ անցած տարի, եւ նախնցած տարի օգնել ես նաեւ զինվորիտուն վերականգնական կենտրոն։ Հենց զինվորիտուն, որ ասեցիք, ես փշաքաղվեցի, որովհետև իսկապես մեր մոտ ուղակի կապ չի, մենք աննկարագրելի ընկերներ ենք, ես անհատապես այնպես եմ ընկերացել տղերքի հետ, որ անգամ օրինակ Սեյրանը Սողոյան, ով 5 տանկեր զարկել, իր ծնունդն էր Մարտունիում, ու տենց խենթություն որոշեցի անել, վերկացա ու գնացի Մարտունի, ինքը դուս էր գրվել զինվորի տնից, գնացել իրանց տուն ու իր ծնդին անակնկալ էի արել, երկի տեսքով շատ զգացվել էր, մեկ է մի փոքր բան էլ էի արել, ուրեմն 35 զինվոր կային անցած տարի նոր տարուն զինվորի տանը, որոշել էի այնպիսի մի բան անել, որ իրանց մոտ հիշողություն լինի, ու բաժակներ էի պատվիրել, որտեղ գրած էր, որ դու հրաշք ես ու մեր զինվորի անունը, իսկ հակառակողմում գրած էր առանց ինձ թեյ խմել չկա, Անահիտ Կիրակոսյան։ Ու այդպես հիմա, նայեք, մի տարի անցել է, բայց իրանք մինչև հիմա ինձ նկարներ ուղարկում են ու գրում են, մենք թե ենք խմում, ուր ես։ Եթե իրենք այսօր չլինեին, մենք առհասարակ չէինք ապրի ոչ մեր առօրյայով, ոչ էլ այսօր այս հաղորդումը կլիներ ու կկարողանայինք ինչ որտեղ ժպտալ ու շարունակել ապրել։ Բայց որ ինչ որտեղ սա պարտավոր ենք, ոչ թե այսպես, այնքան որ մենք պարտավոր ենք մինչև վերջ իրենց հետ լինել։ Ինչ որ մեկնաբանություն անել կամ բացատրել ինչու եւ ոնց, կարիքը չկա դրա։ Ես կարծում եմ, ով հասկացավ, այո, ով հասկացավ, հասկացավ, ով չէ, պետք չէ հասկանա։ Հələ հարցը ասա, TikTok-ում կա՞ք։ TikTok-ում կա՞ք տղեկ։ Ես չկա։ Արմենը չկա։ Մենակ Instagram, YouTube։ Մենակ Instagram, ով ասում է YouTube-ում կամ։ Դե ես TikTok-ում կամ, բայց դա վիդեոներ չեմ եկցում։ Ահա, փոքր կա TikTok-ում, բայց TikTok-ում կա 14 տարեկան։ Փոքր TikTok-ում կա, բայց վիդեոներ չի գցում, ասում է։ Հա, բայց դեմքը ծանոթ է, ես իրան տեսել եմ TikTok-ում։ Շատ ծանոթ է դեմքը։ Ես գիտեի, իրանցից մեկը TikTok-ում կլինի։ Ասում է Ռաֆա, Ռաֆա ասում է, քո դեմքը ծանոթ է, ասում է, ես քեզ տեսել եմ։ Շատ TikTok-ով դա էլի դեմքը։ Ես իրոք TikTok ոչ մի անգամ չեմ նկարել։ Ռաֆա ասում է, ոչ մի անգամ չեմ նկարել, անկեղծ եմ ասում, ես չեմ։ Ես նկարել եմ, իսկի դեմքը չեմ ճիշտ տվել իրոք, ես ես բանավ չեմ։ Ճիշտ ասում, ես կատակարեցի։ Հարգելի ծնողներ, մի խառնվեք, տղաները TikTok-ում չեն։ Հանգիստ եղեք, ես կատակարեցի, որ տեսել եմ։ Ստուգում եի ուղակի, ապսյակե։ Գրիշա ջան, ինչով եք զբաղվում դուք։ Հիմա բնակարանային վաճառքով։ Բնակարանային վաճառքով։ Կոմիտասի վրա 3 սենյականոց բնակարան, քարի շենք։ 3 սենյականոց, այո։ Գրիշա ջան, հարցնում են, ասում են Կոմիտասի վրա 3 սենյականոց բնակարան, ինչքան կգնահատեք, ինչքանով վաճառեն։ Նա վաճառեն։ Ինչքան գնահատեք, չէ, ինչքանով կվեկալես, ապեր, տենց հարցը դու։ Ինչքանով կվեստնես։ Ասում են, ինչքան կվեկալես, ապեր։ Չէ, մենք միայն նորակառույց ենք վաճառում։ Միայն նորակառույց են վաճառում, ռացիա կներես։ Երկրորդական շուկայով չենք զբաղվում։ Է, դե լավ էլի, ես էլ մի հատ թազա բան մտավ, մենակ նորակառույց։ Նեղվեց բավականին Ռաֆը, բայց ոչինչ, կարևորը Գրիշան չնեղվի, Ռաֆ ջան, ես հաղորդումը մեջ, կարևորը Գրիշայի տրամադրությունն է։ Էլ հարց չունեմ ես Գրիշային։ Ու ես ամեն ինչ անելու եմ, որ Գրիշան գոհ լինի մեզնից։ Չէ, սեզոնից առանց էլ գոհ եմ։ Ուղղակի։ Որն էր իրանց վերջի կարդացած գիրքը։ Ասում եմ, ձեր վերջին կարդացած գիրքը որն է։ Ումամիս կարդում եմ Դել Կարնեգի գիրքը։ Կարնեգի է կարդում 16 տարեկան։ Ես էլ նույն ձևի այդ գիրքն են կարդում, երկուսով համարը վերջացնում ենք։ Դու ես Դել Կարնեգի կարդում։ Երկուսով Դել Կարնեգի։ Ինձ թվում է այդ մի գիրքն է դրա համար, ոնց որ կիսովի կարդում են։ Լիքը գրքեր են կարդացած։ Ռաֆ, հաստատ համոզվեցինք վերջնական, որ տղերքը նայ լիքը գրքեր են կարդում։ Ընդ որում, այո։ Ընդ որում հաստատ TikTok-ի սերունդը չեն։ Արդեն համոզվեցի, այո։ 100%։ Սպորտմենն է։ Նայ, սպորտմենն են 1, գիրք կարդացող են 2։ Ոչմ սաղ սուպերա։ Ուրախ ենք, որ սենց սերունդ ունենք։ Տղերք, ուրեմն իմ եւ Ռաֆի անունից ձեզ շնորհակալություն ենք հայտնում։ Մենք ուրախ ենք, որ սենց լավ տղերք կան մեր քաղաքում։ Շատ հաճելի է, շնորհակալ։ Փոխադարձ։ Գրիշայի մասին ինչ երկ կա, մի հատ հիշացրեք ինձ։ Գրիշայի մասին ինչ երկի դեսապեր։ Գրիշը գալիս է դանդաղ։ Գրիշը իջնում է թեթե։
Իս Գրիշայի ընտանեկան կարգավիճակը, ամուսնացած է Գրիշան։ Ամուսնացած եք թե ոչ։ Ես չէ։ Իսկ ընկերուհի կա։ Չէ։ Հլի մի հատ նայեք ինչ պատկեր տղայա։ Ասա սիրուն աղջիկները բնակվում են քարե շենքերում։ Ռաֆոն ասում է սիրուն աղջիկները բնակում են քարե շենքերում։ Չէ, սիրուն աղջիկի տեղը ես գիտեմ, ուղղակի սիրտս ոչ մեկի չի կպնում։ Ասում է ես գիտեմ սիրուն աղջիկների տեղը, բայց սիրտս չի կպնում։ Մարդու սիրտը պետք է կպնի, ոչ թե բնակարանը, հասկացա՞ր։ Չէ, որ երկուսն են կպնի, բավական լավ է։ Եվ ջան, իսկ ինչքան է գումարը կազմել ու ինչքան վճարեց։ Գումարը կազմել էր 900 դրամ, տղերքը վճարեցին ոնց որ 1000 դրամ։ Ոնց որ 1000 դրամ վճարեցին, հա։ 900 դրամ։ 900 դրամի տեղը։ Ոնց որ նա դե 1000 դրամ են վճարել, ոնց որ նա։ Ոչինչ։ Ես քեզ սենց ասեմ, Գև ջան, թող չվճարեն այդ թեավճարը, որովհետև իրանք այսպես թողին են վորակով սերուն լինեն։ Վերջացավ, հնացած էլ պետք չէ։ Ես քո հետ լիարժեք համաձայն եմ։ Գրիշա, բայց ճիշտն ասա, ես քո աչքերից զգում եմ, որ իրականում եղել է քո կյանքում այդ թիթեռնիկը, հետո կոտրել են քեզ, ու դու ասել ես վերջ։ Ան ջան, բայց թիթեռնիկը ուրիշ մարդկանց են ասում, է, ուրիշ կանանց թիթեռնիկը։ Ասում է թիթեռնիկ ուրիշ բաներին է։ Ասում է Գրիշա ջան, քո կյանքում եղել է թիթեռնիկ։ Հիմա որ եղել է, ինչի՞ համար դրա մասին պատմի։ Արա դա իմքս խալուղությամբ է հարցը տալի Գրիշային։ Թիթեռնիկը դա ընկերուի չի, անայդ ջան, ֆիքսենք։ Թիթեռնիկը այսօր կա, վաղ չկա։ Դրա համար են թիթեռնիկ ասում, որտեղ մեկ օրվա կյանք ունի։ Իսկ մեկ օրվա համար է։ Ասա սերիալներ նայում, մեկ կավա չի ճանաչի, գեփ։ Սերիալ հաստատ չի նայում, գիտես։ Մանավանդ բանակում այդ թեմայով սերիալ հաստատ չի նայում ուղևորը։ Ինձ թվում է Կասանդրան հաստատ տեսած կլինի, բայց Կասանդրայում եք երբ չկա։ Հետո թարսը։ Այդ ոնց դու չֆայմեցիր մի հատ Կասանդրայում նկարվել։ Ռաֆ հարցնում է դուք սերիալ նայում եք։ Ա, չէ։ Չէ։ Չի նայում Ռաֆ մեր ուղևորը սերիալ։ Իսկ մի հատ հետաքրիր է, Գրիշան նորակառույցում է բնակվում, թե քարի շենքում։ Լավներ, ասա։ Շատ ուժեղ հարցեր է։ Գրիշա, դուք նորակառույցում եք բնակվում, թե քարի շենքում։ Քարի շենքում։ Քարի շենքում։ Քարի շենքում։ Քարի շենքում։ Քարի շենքում մի սիրուն Գրիշայ ապրում։ Քարի շենքում, տարանանայ, քարի շենքում։ Քարի շենքում չամուսնացած Գրիշան ապրում։ Կարելի է իմանալ մասնագիտությամբ ով եք, ինչ եք աշխատում։ Ճիշտ ասած, ես զբաղվում եմ նկարչական միջոցառումներ եմ կազմակերպում, չգիտեմ ինչքանով եք տեղյա։ Այն մարդիկ, ովքեր ընդհանրապես չգիտեն նկարել, երեկոյան հավաքվում են և այդ երեկոյի ընթացքում նկարում են նկարներ և տանում են իրենց տուն։ Տանում են իրենց տուն, այդ նկարները չի վաճառում։ Չէ, այդ նկարները չի, այդ նոր ժամանցի տեսակ է, ոնց որ էլի։ Իսկ դա որտեղ է կազմակերպվում հիմնականում, ինչ սրճարաններ են։ Հա, տարբեր սրճարաններ են կազմակերպվում։ Ավարտում են։ Ինչքան է գումարը կազմել, անջան։ 900 դրամ է բռնել։ 900 դրամ։ Վայ, անչափ շնորհակալ եմ, Գրիշան տվեց 2000 դրամ։ Մարդն է ուրախացավ, ոնց որ 20000 լինի, 2000 դրամի վրա, 900 դրամը պատվերը, 2000-ը տվել, անայտի երջանկությունը, ստե նայ։ Մենք ունեցանք ավել գումար, շատ շնորհակալություն Գրիշա ջան։ Հաջողություն։ Անչափ շնորհակալ ենք։ 2 հաճախորդ եւ 3000 դրամ, ված չեմ, չես գցել։ Շատ ված է սկսել, անջան, ասում ված չեմ սկսել, շատ ված է։ Իհարկե։ Կազմակերպեցինք միջոցառում, աուկցիոն եւ ամբողջ այդ ոնց որ հասույցը գնում էր զինվորներին։ Այս մարդ Արմենիա ընկերությունը, ինքը շատ հետաքրքիր ընկերություն է, զբաղվում է ոչ թե ինչ որ օգնությամբ, այլ տալիս է զինվորների համար, ովքեր որ վիրավորվել են ու հետո կորցրել են իրենց մասնագիտությունը, իրանք IT ոլորտում տալիս են նոր մասնագիտություն զինվորներին, ովքեր որ սայլակներով են, հա։ Իսկ ամուսինը հիմա աշխատում է անկո։ Աշխատանքի է, թե ոնց։ Այո, ամուսին իրավաբան է եւ օֆիսում է հենց այս պահին։ Իրավաբան եթե պետք կլինի։ Բայց փաստաբան, ոչ քրեական իրավաբան։ Անջան, իսկ քրեական չունես ցանոթ, որտեղ գեվի վրա մի 5 գործ ունի, էլի, կախած։ Չէ, բայց ամուսինս կունենա, կարելի է իրանից ճշտել։ Շնորհակալ եմ շատ, հա, դու տեսնում ես։ 5000 դրամ։ Ես շատ լավ գործ եք անում։ Մերսի, ձեզ նույնպես մերսի։ Շնորհակալ եմ շատ, շնորհավոր ամանոր։ Նինա ջան, ինչով եք զբաղվում, ինչ եք սիրում։ Այստեղ հագուստներ ենք կարում հայկական արտադրանքի։ Հրաշալի հայկական արտադրանքի հագուստներ։ Իսկ նաև դիզայներ եք։ Նաև, որովհետև ես զգում եմ այդ արվեստը ձեր մեջ, ես նկատեցի մի անգամից։
եթե եւս մի անգամ էլ տեսնեմ ձեզ, ամբողջովին մի հատ նվեր։ Եկեք մենք հետո կփոխանակվենք համարի։ Ես մեծ սիրով հայկական արտադրանքի հագուստ կգրեմ եւ սիրով նաեւ կանեմ գովաստ, որովհետեւ ես ունեմ նաեւ այդ բնույթը իմ հաճախ իմ հետևորդների մոտ հայկական արտադրանքը գովազդելու, որովհետեւ պետք է գնենք մերը հայկական եւ օգուտ տանք մեր բիզնեսներին։ Իսկ կարող է ասա գովազդենք ձեր արտադրանքը։ Մեր հրաշք գրաֆոն առաջարկում է, որ հենց հիմա եթերում գովազդենք ձեր արտադրությունը եւ արտադրանքը։ Մերաբելա կոճյուր։ Մերաբելա։ Հիմա կոնկրետ ինչ որ հիմնարկությունում եք աշխատում։ Ամերիկյան համասանում դասախոսում եմ, նաև մարքեթինգային ընկերություն ունեմ, որտեղ որ ծառայություններ ենք տարբեր տեսակի մատուցում։ Վաո, սուպեր։ Իսկ ամերիկյան համասանում ինչ եք դասավանդում, Սելա։ Այս պահի դրությամբ social media marketing, բայց եւս 3 դասընթաց շուտով թողարկվելու է մարքեթինգի հետ կապված։ Social media marketing։ Social media marketing։ Երեք հատ անծանոթ բառ շատերի համար։ Բրենդերի առաջ խաղացումը սոցիալական ցանցերում։ Սեդա, ինչ որ ասեցիք, իմ համար այնքան բաներ։ Ոնց որ սպիտակեց, մի քիչ Գևորգը սպիտակեց։ Նոր անծանոթ բառեր։ Անկեղծ ասած, ավելի կլինի, որ ասեմ, անձի բրենդավորումը ամփել եմ զբաղվում։ Անձի բրենդավորում։ 5 տարի է, ըհը։ Անձի բրենդավորումը ո՞րն է։ Եվ ինչ անձերի եք դուք բրենդավորում։ Տարբեր ոլորտի մարդկանց։ Ասման անձերին բրենդավորում ենք։ Դու ինչ ես ում, նայք թե Adidas-ը։ Թինա ջան, մեր Ռաֆոն հետաքրքրվում է։ Դուք ունեք արդյոք կյանքի ընկեր կամ ընտրյալ անձնական կյանքում։ Դեռ ոչ։ Ասում եմ, ան կարող է մեր Գրիշային, բրոկեր Գրիշային, ոնց որ կպցնենք Թինային։ Մենք քիչ առաջ ունեինք մի հրաշալի երիտասարդ, ով մեր հաճախորդներից էր, Գրիշա էր անունը։ Գրիշան էլ ընկերուի է մանգալի, Գև ջան։ Նրա սիրտն էլ էր ազատ։ Ասմա կարող ամեր հրաշք Թինան եւ Գրիշա տալ իրի ճակատագրական։ Ես պայման հաղորդում կնայեմ։ Կնայեք հաղորդ։ Գրիշա, տես մի փայլուն գեղեցկույա եկե, եթե հավանեց քեզ, նաեւ ուսանող է սլավոնականի։ Բա։ Եվ բնակարանների արքու վաճառքով է զբաղվում։ Շատ լուրջ, բայց խոստացեք, եթե հաղորդումը հանկարծ սրտեր միացնի իրար, այդ հարսանիքը ես եմ վարում։ Իսկ լինի հարսնակյուրը լինես։ Հարսնակույրը ո՞նց լինեմ ես 4 երեխա տեր մայրը։ Ոչինչ չանենք։ Դու հարսնակույր կլնես, ես կվարեմ։ Լավ, Ռաֆոն ասում է, ես կլնեմ հարսնակույրը, ինքը կվարի։ Լավ։ Մի օպե, իրանց բրենդավորել ի՞նչ է նշանակում, ասենք դարձնում եք իրանց բրենդ։ Որոնք ավելի թանկ վաճառեն իրանց ծառայություն։ Այսինքն քեզ սարքում են ու քեզ վաճառում են։ Կողնակությունները էլի։ Դե դա սուպեր բան է։ Ես առաջին անգամ եմ լսում, որ կարելի է անձին բրենդավորել։ Ինչ արժի է ծառայությունը անձին բրենդավորելը ու հետագա գործունեությունը այդ անձի հետ կատարելը։ Ինչ արժի դա։ Կարողա դու ուզում ես հիմա բրենդ դառնաս, դրա համար է դա։ Ես չէ, ուզում եմ մի հատ Գևորգի վրա փորձենք, տեսնենք Գևորգից ինչ կտուզի։ Գևորգի վրա մի հատ փորձենք, հետո հա։ Հետո եթե լավ բան լինի, մենք կվերցնենք։ Ռաֆոն հարցնում է, մեր դիսպեչերը հարցնում է, ասում է, ինչ արժի օրինակ անձին բրենդավորելը։ Գև ջան, ցավոտ չի, ամենակարևորը Հեսա գինեք, իմանաք, մենք կկցվենք կանենք, ես ու Գևորգ։ Հախված է, թե այս պահի դրությամբ անձի բրենդը որ էտապում է գտնվում, եթե լրիվ զրոյական մակարդակում է, ու նոր է ուզում իրան շուկայում դիրքավորի, սկսվում է 500 000 դրամից ամսական վիճակ։ Եթե զրոյական վիճակում է։ Ռաֆ ջան, ուրեմն լսի, եթե զրոյական վիճակում է անձը, շատ զրոյական վիճակում է, այո։ Այսինքն ոչ մի ձևի ճանաչում չունի, սկսվում է 500 000 դրամից, այսինքն նիշի շկալան ամենաքիչը 500 000 դրամից է սկսվում։ Ասա, իսկ եթե մարդը պատվաստված է, կարա խանգարի, որտեվ համ պատվաստվի, համ բրենդավորվի։ Մենք հասանք տեղ։ Ինչքան է կազմում պատվերը, անջան։ Ինչ է։ Թինան 15,000-ով միացավ մեր նախաձեռնությանը։ Թինա ջան, ասեմ, որ հաղորդման շրջանակներում դեր առաջին մասնակիցն եք, ով այսքան գումար տվեց։ Շատ շնորհակալ ենք ձեզ։ Ընդամենը 800 դրամ պատվերից Անահիտ Գիրակոսյանը Թինայի օգնությամբ հենց նոր աշխատեց 14,200 դրամ։ Էնպես որ կարա արդեն նոր երգ գրվի. Թինա, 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 նրա սիրտը շատ ուրիշա, գնացինք։ Քանի հոգի է Սեդան արդեն բրենդավոր է եւ ինչ հաջողության են հասել այդ մարտիկ ուժեղ հարցերից վերջում էի պատրաստել էլի Սեդ քանի հոգի եք բրենդավորել եւ ինչ հաջողության են հասել այդ մարտիկ կա տենց ինչ որ ստատիստիկա որ իմանան Գև ջան անիմաստ այդքան փող չծախսենք ցավը տանեմ 500 000-ը հիմա փողոցում չի թափացը մոտավորապես 10 10 հոգու բրենդավորել եք 10 հոգու բրենդավորելա քանիսն են ողջ պլյուս 60 հոգի էլ դասընթացներից են մասնակցել Նայ, Ռաֆաս մեխանիզմն է ողջ է 10-ից։
տարին սկսվել է գեղարվեստական ֆիլմի առաջարկով։ Այո։ Բայց հետևյալն է, ռեժիսորը ինձ գրել էր, որ Անայի ջան, երկու կերպար ունեմ, մեկը գլխավոր, մյուսը երկրորդական։ Քո դերասանական սահմանափակումները դեռ ուժի մեջ են։ Ես գրեցի, որ այո, ուժի մեջ են եւ Այսինքն գլխավոր դերակատարուհին պետք է սահմանափակում չունենար անձնական, ինչ չես ասում։ Միանշանակ։ Պետք է, այսինքն, թե համբույրի տեսարան, թե բաց տեսարան, պետք է խնդիր չունենար։ Եվ ես գրեցի, որ այո, սահմանափակվում ես ուժի մեջ են, ասեց այդ դեպքում այդ փոքրիկ դերի համար քեզ կկանչենք վիդեոպրոբայի, հիմա պիտի գնամ հասկանամ ինչ է։ Եթե համաշխարհային մասշտաբով վերցնենք, հայտնի դերասանուհիները եւ դերասանները այդպիսի տեսարաններ ունենում են, ճիշտ է։ Ամուսնացած են, երեխեք ունեն։ Ունենում են եւ կան, որ չեն համաձայնում, բայց դուբլյորն է իրենց փոխարեն կա։ Ահա, դա եմ ուզում ասել։ Բայց ինձ մոտ այդ խնդիրն էլ կա, այսինքն մեր Հայաստանում, քանի որ ընկալում են միևնույնն է դերասանուհուն, ոչ մեկ չի մտածում, որ դա դուբլյորն է։ Իսկ որ այդ դուբլյորի մեջքին գրած լինի դուբլյոր։ Անայիտի, որ Անայիտը չի, հա, ոնց դուբլյորն է։ Այդ հենց այդպեսի ֆիլմ լինի, անպայման կհամաձայնեմ։ Հասկացա։ Տես, ամեն դեպքում մեր հասարակությունը ընկալում է անձին եւ սկսում է խոսել, որ ամուսնացած կինա, տես, այս ինչ կերպարի հետ եւ արդեն գալիս են սահմանափակումներ։ Կողքից ինչ կմտածեն, այ ինչի պետք է տենց լինի, որ քո գործիդ վրա ազդի հասարակությունը։ Այդ շատ դաժան մտածում է իրականում, բայց դա մեր իրականությունն է։ Այս բաղկամ ավելի շատ նաև ամուսնուս համար եմ այդպես մտածում, որովհետև տեսեք, ամուսինս ինքը դերասան չի, ռեժիսոր չի, ինքը այդ ոլորտում չի։ Ինքն էլ դա շատ գնահատում է, այսինքն ինքը տեսավ այդ, ասեց քորացա ես, էլի իմ պատճառով գլխավոր դեր չես խաղում, ասցի հա, ասեց դե լավ, ասեց ես երկու գործ ավել կանեմ, ամեն ինչ լավ կլինի։ Սկսենք նրանից, Գև ջան, ինչքան էլ պատվերը կազմել, որովհետև քո դեմքից ես տենց հասկացա, այդքան էլ գոհ չես դու իրավիճակից։ Մեր պատվերը կազմեց 500 դրամ։ 500 դրամ, շատ էժան։ Եվ Սեդան խոստացավ մեզ, ասաց կվճարեմ կրկնակի։ Սեդան վճարեց 1000 դրամ։ Դե հիմա գնալու բրենդավորվի։ Արմավիրա, չէ՞ մի պատվերը արմավիրա, մենք չենք կարա էսի չեղարկենք, գնում ենք հոկտեմբերին առավ։ Համաձայնես։ Լուրջ ես ասում, արմավիր պետք է գնա։ Պապայ արև արմավիր։ Ռուսաստանի արմավիր չէ, ստեղ հոկտեմբերյան։ Ռուսաստանի արմավիրը չէ, ստեղ։ Ինի արմավիր, ա արմավիր։ Ո արմավիր։ Պատվերը չեղարկվեց, լավ չէ։ Այդքան նաստեցի չեղարկվեք։ Այդքան ասեց մի գնա, պետք է ասեի գնա, էլի Գևոր ջան։ Թու։ Մի օր կանչել էին մեկ օրվա դերով, ասեցին պիտի ձիվ արես ու ընկնես մեռնես, ասեցին հրաշք կերպար է, դուք հերոս ու հումայրն եք, բայց հենց առաջին սերիայում ընկնելու եք։ Ան ջան, բայց ընկել ես ծիուց, հա։ Խաղացել ես ու ընկել։ Լուրջ ես ասում։ Այո։ Բավնասվածքները, ձյուց ընկնելը ոնես բան չէ, Գև ջան, որ այդ ոչինչ, բայց ես հենց այդ դերի համար եւ սովորեցի ձիավարել, եւ սովորեցի արագ ձիավարել, եւ սովորեցի ճիշտ ձևով ընկնել։ Բայց այդ կոմպենսացումը ստացար դու գոնե գումարային առումով։ Գումարային չստացա, բայց շատ հաճելի էներգիա էր այդ ամեն ինչը։ Նկարվել է փող չընտրես մարդու միջև հիմա։ Տվել են, բայց ինձ քիչ։ 50000 դրամ։ Լավ էլի, 50000-ով դու ձյուց կընկնես, Գևորգ ջան։ Ա Գևորգը 10-ով էլա պատրաստ, ան ջան։ Նու Գևորգի դեպքում օքեյ է։ Գև ջան, մեր ուղևորը ինչ մասնագետ է։ Մեր ուղևորի դերևս անունը ես չեմ հարցրել։ Հիմա անունը հարցնեմ, այնուհետև նոր շարունակեմ։ Ես Ալան եմ։ Ալան է մեր ուղևորը։ Աշխատում եք Ալա։ Արտարադատության նախարարությունում։ Ահա, Ալան աշխատում է արտարադատության նախարարությունում։ Տակ բոլորս լրջացանք։ Քաղաքացիական ծառայող։ Քաղաքացիական ծառայող է, լրջացար չէ մի անգամից։ Բայց կլրջանաս, բայց ինչ կանես։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Ես Անայիտն եմ, Կիրակոսյան, այսօր ես ձեր վարորդն եմ։ Ու գիտեք, չէ՞ բարեգործական, այսօր ես ինչքան վաստակեմ զինվորի տունա գնում։ Ինչքան փող կա ձեր մոտ եկեք։ Ասում եմ, ինչքան փող կա ձեր մոտ եկեք։ Լուչինստը։ Հաճախորդը չնստեց, բայց 1000 դրամն է վիրաբերեց մեր նախաձեռնությանը, անչափ շնորհակալ ենք։ Ուղևորը չուզեցավ, չցանկացավ նկարանվի տաքսիի մեջ, բայց Մարթը ուղակի գրպանից հանեց 1000 դրամ, ասեց Անայ ջան, բարեգործության այսքանով կարամ պատժիշկա անեմ, ոնց որ 1000 դրամ ուղակի տվեց։ Առանց քշելու, ի՞նչ վատա որ Գև ջան։ Ինչով կարող ենք աջակցել, չգիտեմ, օգնել որոշ հարցերում, կա, պետքա խառնվել, թե՞ չէ, իր գործի պահով։ Ծանոթի միջոցով կարող ենք միջամտել, ասենք, սենյակի պայմանները բարելավի, որտեղ նստում է մեր ուղևորը, կամ այլ ինչ-որ թեմաներով։ Այսինքն դու տենց կապեր ունես, կարողանում ես արտարադատության նախարարությունում հարցեր լուծես, եթե կարիք կա, որ ասենք, թե մեր ուղևորին պետքա սենյակը բարելավել, պաշտոն բարձրացնել, բան Ռավ ջան, դու պատրաստ ես։ Չէ, պաշտոն բարձրացնելը չէ, պաշտոն բարձրացնելը չէ։ Պաշտոն բարձրացնելը չէ, սենյակը կարաս կաբինետը բան բարելավել։ Այո, ասենք
եթե սուրճ է ուզում ամեն օր երկու հատ, կարող են գտել ոնց որ աճակցել դասավորը։ Սուրճ էլ կարա կամ ամեն օր երկու հատ, այո, այո, ճոխ բաներից թոչուզի, նորմալ։ Պաշտոն բարձրացրել է կատեգորիկ ասես, չէ՞։ Բայց ասում եմ, բանը կարող եմ օգնել, օրինակ խոսեմ նախարարի ձեզ ավելի լավ սենյակտան, եթե սուրճ եք ուզում, սուրճ բերեմ, բայց փոխանցեք, որ ես չեմ դժգոհում ոչ սենյակից, ոչ սուրճի պակասից։ Մեր ուղևորը չի բողոքում ոչ սենյակից և ոչ սուրճի պակասից։ Ընդհանրապես գող քաղաքացի է։ Գող քաղաքացի է, գող աշխատակից է։ Ձեր անունը? Լիաննա։ Լիաննա և Մելինա։ Եվ Մելինե, Լիաննան ու Մելինեն են շատ ժպտեր ես, հրաշք բարի մարդիկ են մեր ուղևորները։ Եվ շատ սիրում ենք ձեր հաղորդումը, իսկ ձեզ առավել եւս։ Ինձ շատ սիրում են, իսկ քեզ Ռավ ջան, ասեցին, որ փոխանցեմ, որ առավել եւս։ Բայ ձեր ցավը տանեմ, ասա։ Ռավոն ասում է, ձեր ցավը տանեմ։ Բարի։ Ինչ պիտի ասես, բարի։ Բարի ոսի, շնորհավոր նոր տարի։ Անունդ Սոֆի, լավ էր այսօր մանկապարտեզում։ Լավ ճաշիկ կերակ։ Հա, խաղացիկ։ Ասավոր է, որ նստում է բարորդ էսքան հարցապեմ։ Իսկ ինչ մասնագետ է նան։ Իսկ ինչ մասնագիտություն ունեք, ինչով եք զբաղվում։ Ես մանկավարժ եմ։ Հրաշալի։ Ես էլ բուժքույր եմ։ Մանկավարժ ու բուժքույր, ինձ համար աշխարհի ամենակարևոր երկու մասնագիտությունը։ Ձեր դեմքը ինձ շատ ծանոթ է, գիտեմ ձեզ։ Վերջապես։ Բայց ձեր անուն ազգանունը չեմ հիշում։ Ես անունս Գևորգ է, հա, ազգանունը Շուլ է։ Դուք ինձ հանդիպել եք, ենթադրում եմ, որ սերիալներում եք դերից։ Այո, այո, հա։ Երկար տարիներ համայնքային գրադարանում է աշխատել։ Բա։ Իսկ ո՞նց է հիմա, ընդհանրապես ակտիվություն կա, կարդացող է սերունդը։ Իհարկե։ Հա, սիրում են գրքեր։ Սերունդը կարդացող։ Ես Ռավ ջան, կարդացող սերունդա։ Ես գիտեի TikTok-ը սերունդա, ակազիցը կարդացող սերունդա։ Ռավն ասում է, ես գիտեի TikTok-ը սերունդա, բայց ասում է կարդացողը։ Էն էլ կա, էն էլ կա։ Երկուսն էլ կա։ Գումարը կազմել է 1200 դրամ։ 1200 դրամ։ Կազմել է 1200։ Ես կվճարեմ 3000։ Շատ շնորհակալ եմ ավելին վճարել, բայց մենք այսքանին էլ շատ շնորհակալ ենք իրականում։ Ձեր տանեցիներին բոլորին ջեր բարևներ։ Շնորհակալ ենք։ Արգասաբեր աշխատանք։ Շատ լավ բան եք անում։ Մերսի ձեզ շատ։ Արի Սոֆ։ Սոֆ պակա։ Պակա։ Պակա ձեզ ջան։ Մեր ուղևորները իրար բարեկամ են, ընկերուհիներ են, թե Իսկ դուք բարեկամուհիներ եք, ընկերուհիներ եք։ Հարս եւ տալ։ Հարս եւ տալ են նրանք։ Հենց եւ կարաս կռայս, ով է հարսը, իսկ ով է տալը, ձախինը թե աջինը։ Մեր բուժքույրը հարսն է։ Բուժքույրը։ Գրադարանի աշխատակիցը տալը։ Հալա ձեզ, վաստակեցի շաուրմա, ապրես։ Հարսը միշտ բուժում է, իսկ տալը կարդալ է տալիս։ Այդ տալը տենց կլնի, որ տալուց կարդալու բան տա, միշտ։ Մայրիկը ինչով է զբաղվում, Գև ջան։ Մայրիկը ինչով է զբաղվում։ Մայրիկը երաժիշտ է։ Մայրիկը երաժիշտ է, Ռավ։ Գործիքի վրա է նվագում, թե վոկալի։ Ինչ գործիք եք նվագում։ Չեմ նվագում։ Չեք նվագում։ Երգում եք։ Ավելի ճիշտ հիմա դասավանդում եմ։ Հիմա դասավանդում եմ, Մայրիկ, որտեղ։ Քոլեջում, երաժշտական քոլեջում։ Երաժշտական քոլեջում դասավանդում եմ, Մայրիկ։ Վոկալի մասնակցել եք։ Վոկալի։ Այո, դասական վոկալ։ Այո, ակադեմիական վոկալ։ Ակադեմիական վոկալ։ Բայց մի կտոր, որ խնդրենք, կարողա ձենը լսենք, թե դժվար։ Չգիտեմ, հիմա հələ մտած մի անգամից այդպես հարցեր մի դու Ռաֆ է սպասի, էլի։ Մենք արդեն հասանք, անչափ շնորհակալ ենք ուղևորության համար, լավ լինելու համար։ Ես կնապատեմ հաշիվը։ Ոայ, շատ շնորհակալություն։ Ձեզ նույնպես նմանապես։ Անչափ շնորհակալ ենք, կրկնապատկեցին մեր հաշիվը 1400 դրամ։ Ինչ արժի դասընթացը։ Ինչ արժի ասում մասնավոր պարապել է, եթե չգամ բան։ Քոլեջ սովորելու, ուղղակի գամ մասնավոր դասընթացի։ Բանը ձեզ համար անվճար Ռավ։ Բաներ կա, չէ՞, դաշնակահարել կա։ Բայց դուք չեք ճանաչում։ Կոնցերտմայստեր կա, որը որ Ռավ անան ասում է, որ անվճար է, բայց նաև պետք է լինելու կոնցերտմայստեր, որը որ չի համաձայնվի անվճար հասկանում ես։ Ես ուզում եմ վրեն փող աշխատեմ, էլի անա ջան, լավ էլի։ Ոցորըստեղ պրոդյուսինգ եմ անում, մի քիչ փող առնեմ, էլի այս արանքում, ասենք տեսնենք ինչ կստացվի, էլի։ Մենք ոնց որ դատարկ ձեռներով չենք գնա, կոնցերտ մայստերին կգրկենք ու կտանենք։ Մենք դա Ռավ, ասում եմ, ոնց որ մենք դատարկ ձեռքով չենք գա, կոնցերտ մայստերը կամին վրա կլինի կամ Ռավոյի վրա, մենք մերդ կբերենք, ասում եմ, կոնցերտ մայստերը մնում է մենակ, ասում եմ, մենակ ասում եմ բանը, ստացվի, որ երկեցողություն սովորենք։ Ռավ, լավներ։
Անայիտին Կիրակոսյան սպասում ենք մեզ մոտ, Անայիտը վերադառնում է, որպեսզի ամփոփենք մեր այսօրվա արդյունքները, ապրես անջան, արի։ Վճարում կանխիկ 1000 դրամ է բռնել։ 1000 դրամ է բռնել։ Այո։ Բայց քանի որ ձեր միսիան, հատ ասեմ, շատ ճիշտ միս է, եւս մի 1000 դրամ իմ կողմից որպես միջոց։ Մենք շատ շնորհակալ կլինենք։ Անչափ շնորհակալ եմ։ Անաջան, ձեզ շնորհակալություն։ Օր եւ շնորհակալություն դրական լիցքերի համար։ Փոխադարձաբար շնորհակալ ենք շատ։ Տեսցուն ձեզ։ Նարեպակա։ Տեսցուն։ Անջան, դու այսօր աշխատեցիր 20400 կարծես է, նայ 10 15 16 17 18 19 20000, սա 400, ապրես 20400, առանց բոնուս չենք վաս թողնում Անայիտին, բոնուսը իհարկե մեր գրպանից է գնում Անայի ջան, բայց կոպես անձնավորության համար ոչ մի կոպեկ ափսոս չի, թիվ ասա, ի՞նչ կգնում Անայի 5000, ընդամենը Գևորգ ջան, իսկ ուրիշ մարտիններ հիմա 15 20, բայց մի խնդրանք էլ ունեմ, այ արդեն համը հելա, եթե մի բան որոշումա ինքը իր ուզածին հասնումա, Անայիտը որոշեց, իր ուզածին հասավ 25500 դրամ, լուրջ ես ասում, հա բոնուսով հիմա 13100, ստեղ ինչ կարամ բոնուս տամ Գևորգ ջան, ստեղ մաքսիմում 15000 սարկեմ, չէ 15000 սարկեմ, սարկեմ 15000, այսքան էլ էդ էր բոնուսը, ասում եմ էդ էր բոնուսը Գև, ա դու որ ասես 20, դու ես դրա տակից դու զգալի ամեն անգամ սենց ասում, վերջում աշխատավարձ երբ փոխանցում են իմ, հա ասում ես դες բան չեմ ասել, իսկ տակից ես եմ զգալի, ձայնագրվում է, չէ դու կարան կրապ դնենք ասում ջնջում ես, ջնջում ես, հենց եթերը մտնում է ջնջում ես, չգիտի որ YouTube-ի լավը թե ջնջում ես, գիտի ջնջվել ես, քանի որ դու անցել ես մի փոքր Գևորգի աշխատած գումարը, դու նաև իրավունք ունես ընտրելու լավագույն ուղևորին, ես գտնում եմ որ արժանի է Թինան, Թինան են ուղևորը, որը 5-ից 6 րոպե գտնվեց տաքսիում, շատ արագ, 5-ից 6 րոպե գտնվեց, բավականին մեծ գումար փոխանցեց 15000, մարդը թողեց, այո, ինձ թվում է որ մեկյան տանկեց բոնուսը, ինքը էլի բաներ կանի, որպես շարունակական էլի գտնի Անայիտին ու մի 15000 էլի գրպանը կդնի, ինչ չգիտեմ, բայց ինձ որ մեկին մեզ մոտ երկրում հիմա որոշ բաներ է փոխվում, այսինքն նոր ոնց որ իրավիճակներ են ստեղծվելու, ես տեղյակ չեմ, ոնց տեղյակ չես, ասեմ սկսենք պոլիտիլենային տոպրակներից, դու էլ չպետք է օգտվես այդ տոպրակներից, այսինքն քեզ չպետք է վաճառեն որ դու չօգտվես, դա մեկ, ինչ որ բան փոխեց կյանքումդ, չեմ կարծում որ մեծ բան փոխի, չփոխեց, երկրորդը բաց եւ փակ տարածքներում չծխես, իսկ դու ծխող ես, դա փոխի, ինչը փոխի, անհարմարություններ կարողա թարգես եւ չեմ հավատում որ իմ նման ծխողները այդ բաց ու փակ տարածքներում չծխելու արդյունքը, նրանց դու պետք է գնաս միտեղ դուրս կանգնես ծխես, վերջ դուրսն էլա բաց, չէ դու դուրսը բաց է այդ սրճարանի դեպքում, օրենքը ասում է, չի ասում սրճարանում, օրենքը ասում է բաց եւ փակ տարածքներում, փողոցը տարածք է բաց, տարածք է, ես քո հետ համաձայն եմ, բայց ինչ որտեղ վերջը նախատեսել են այդ ծխողների համար, թե չէ զուգարանում չի գրած, չի կարելի, հա բայց դա զուգարանում ամեն անգամ մտնես չես կարա, իհարկե բսազեց, բայց հիմա ինչ են անել, ուրա զուգարանն էլա փակ, ճիշտ է եւ ասում չբռնես, զուգարանը չաշխատեց, որտեղ կարելի, ինչ ա լինելու, թարգեք, ստեղ գրում եմ Գևորգ, թարգել, հրաշալի էմոցիաներ ստացա թե քեզնից Ռավ ջան, թե Գևորգից, թիմից ու իհարկե իմ ուղևորներից, բարին տվեք, բարին կստանաք ու բարությամբ շարժվենք առաջ, այո ձեր բարի գործին բարի ընթացք եւ շատ-շատ ավելի շատ մեծ գումարներ, իր մոտ ինչքանով ստացվեց այդքանով ստացվեց, ինչքանով ստացվեց կապ չունի, բարևորը ստացվեց, այո բայց ստացեր, մենք հանդիպենք ձեզ հետ արդեն մի շաբաթվա ընթացքում, լավ եղեք, առողջ եղեք, ասենց էիր արեք, այս այդ բարին է, բարի բարին են ձեզ, ապրես անջան, ապրես ցավդ, դուո ինչ ուրախաց եմ մոտ դու չեմ ասում, անկերտ մարդիկ էլի սպասում Գևորգ ջան, ապրես որ Անայիտին հրավիրեցիր, փող չի ուզա չէ քեզնից մասնակցել, իհարկե փող, դու միշտ ուզում ասկզբից, այդ դեռ նոմա չեմ ապակապ չէ դա ծելու աշխատ,